Ֆրանսիայի իշխանությունները 3,500 պահեստային ոստիկանների են զորակոչում 3 նիսան տեղի ունեցած ահաբեկչական հարձակումից հետո։ Միսի կենտրոնում Թունիսցի Բրահիմ Աուսաուին հարձակվել է եկեղեցի այցելած հավատացյալների վրա դանակով զինված ահաբեկիչը, 3 անմեղ մարդ է սպանել, կան վիրավորներ, նա ձերբակալված է։ Մահմեդական պետություններում մեծ թվով մարդկան զայրացրել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարությունը ջիհադականների ակտիվությունը զսպելու անհրաժեշտության մասին։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը օրերս հայտարարել է, թե Մակրոնը հոգեբույժի կարիք ունի, ինչից հետո Ֆրանսիան խորհրդակցությունների նպատակով Անկարայից հետ է կանչել դեսպանին։ Էգեյան ծովում տեղի ունեցած երկրաշարժի հետևանքով Թուրքիայում կան ավերածություններ, առավելապես տուժել է Իզմիրը, որտեղ Բայրաքլի թաղամասում առնվազն 10 շենք է ավերվել։ Երկրաշարժի հզորությունը կազմել է 6.6 տասնորդական ուժաստիճան ռիխտերի սանդղակով։ Ավերածություններ կան նաև Իզմիրից 100 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Քուշադասի ավանում։ Զոհվել է առնվազն 4 բնակիչ կամ վիրավորներ։ Ստորգետնյա ցնցումը գրանցվել է տեղական ժամանակով ժամը 14:51-ին երկրաշարժը զգացվել է նաև Ստամբուլում և Աթենքում։